Գյումրու առաջին ավագանու նիստը, որտեղ պետք է քվեարկությամբ ըստ էության Վարդան Ղուկասյանին տան քվե, բայց կարծես Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչները դեռ որևէ մեկը չի հերթագրվել, չի եկել, չի ներկայացել նիստին։ Ինչ ակնկալիքներ ունեք, նրանք կներկայանան որպես ձևավորված ընդդիմություն գուցե։ Անկախատեսիլ են իրենք, ես չեմ կարող իրենց տեղը պատասխանել։ Իսկ ինչ եք կարծում, կտապալվի նիստը, թե ամեն դեպքում Վարդան Ղուկասյանին կտան քվե։ Սա քաղաքականություն է, մենք մեր մասով կարող ենք պատասխանել, այլոց մասով ոչինչ չենք կարող ասել։ Մեր հիմնական նպատակն է եղել իշխանազրկել Քաղաքացիական պայմանագրին եւ մենք մեր պարտքն ենք համարում ներկա գտնվել եւ քվորում ապահովել եւ քվեարկել առավելագույն ձայն ստացած ընդդիմադիր ուժի օգտին։ Իրենց մասով ոչինչ չեմ կարող ասել։ Իսկ ինչ ակնկալիքներ ունեք, Վարդան Ղուկասյանը որ դառնա քաղաքապետ, ինչպիսի ապագա է սպասում Գյումրիին։ Օրինակ շատերը ասում են, էլի շարունակելու է կրիմինալը տիրել Գյումրիում։ Ես ավելի ռեալիստ մարդ եմ եւ մինչեւ չտեսնեմ չեմ կարող ասել։ Պարոն Սիմոնյան, եթե օրինակ Քաղաքացիական պայմանագիրը չներկայանա այստեղ այսօր ավագանու նիստին եւ նիստին քվորում չլինի, ըստ ձեզ ինչ կլինի հետո։ Ինչ իմանամ, տեսնենք։ Նորից ընտրությունների կգնա Գյումրի։ Չեմ կարող ասել, տեսնենք։ Այն ինչ մեր ձեռքում չի, ես չեմ կարող պատասխանել։